Պապան խանութից եկավ, գնացել էր մեր առևտրի, բայց ու տեսեք ինչա բերե Զոյկային, ու տեսնեմ, պտտի տեսնենք, սիրունա, մնումը հակով լինի, իրա չապսնա, հարդասը, 4-5 տարեկան, ինք այս չապսնա հակնում, հելը, հակնես, որ հակնեն, ու Հակնենք, ասենք բարև սիրելիները։ Հա։ Հակնենք բորկյունքը զրանում։ Հակնենք։ Լավ, Ալի։ Ալի պապան ուզում է հակցնի։ Յոյկա, յոյկա, յոյկա։ Ոյ, շնորհի համար։ Սիրուն, հələ պատտվի տեսնենք։ Դուրդ գալիս ա։ Զոյկա, բարի լույս։ Բարի լույս։ Ուր ես գնում։ Հիմա ելավ եմ։ Ինչի համար։ Պտտվի հելը, պտտվի դե։ Պտտվի մամային։ Այսօր մենք վերջապես տանից դուրս ենք եկել ու գնում ենք ինչ առնենք։ Լավոր գոսի կարտեր։ Գնում ենք Զոյկայի համար բոթաս առնենք, որտեղ իր այս սիրուն բոթասները ցավացնում ա ոտերը արդեն, բուճուր ա։ Չէ, բուճուր չի, չի ցավացնում, բայց դե ցեփ արդեն լավ չի քաշվում, ինքը թմբլիկ է իր տոտոները, չէ՞։ Որ քաշում ենք միջև այս ծփում ա բոտիկը, կդպտցի մի հատ դեմքը տեսնենք։ Ու հիմա գնում ենք Զոյկայի համար սիրուն բոթաս առնենք, որ իր այս թազա սպարտիվկայի հետ հագնի։ Գնացինք լավ։ Սպասի։ Սիրուն կակացներ են, ամեն օր այսպես սատիկի դրամադրություն այստեղ։ Ահա գնում արագ-արագ, ինքը գիտի ինչ ա մեզ պետք։ Ապրես, դե գնա։ Քանի որ առավոտ շուտ էր ու դեռ խանութները փակ են, մենք ինտեր շպարից առևտուր արեցինք, դրեցինք են արկղերի մեջ մեր առևտուրը, հիմա գնանք Զոյկային բոթաս փնտրելու։ Չէ՞։ Հաց ուտելու։ Հաց ուտելու։ Հաց առել ենք, արդեն դրեցինք ընդեղ։ Դե շոկոլադդ կեր։ Ալդ պահի տեսեմ ինչ ունես։ Զոյկան խնդրեց իրեն են փոքրի կինդր ձվիկներից առանք, բայց մի հատիկ տվեցինք, որ ինքը չուզի, տուփը դրեցինք, փակեցինք։ Բայց հետո կգնանք կվերցնենք, մի անհանգստացի ճուտիկս։ Հետո կգնանք կվերցնենք, լավ տուն գնալուց։ Լավ։ Հայլիարի, վազիարի։ Հան դուրդ գալիս ա։ Բայց լավ ա, դուրդ գալիս ա։ Սպաս, ահա նստը մի քանի րոպե, թող ինքը խաղա։ Իրա սիրած ավազները։ Ուրեմն մի հատ էլ ասցի ցույց տամ, այս ա կոշիկները։ Այսպես ինքը լույս ա վառվում, այնպես ա որ ուղղակի չուզեցի սպիտակները, ինքը ունի նաև իր սպիտակները, որ ես չեմ կարող ամեն օր հագցնել, դե մանկապարտեզում խաղում են, հա հրաապարակում ու փչացնում, հա դրա համար այսպես սովորական ամենօրյա, որ ամեն գույնի շորերի հետ էլ համապատասխան լինի, մանկական գեղեցիկ գունավոր, մի խոսքով ասել այսպես։ Զայլավա։ Մանկապարտեզա։ Զայկան իր սիրած կարուսելն էլ վայելի ու գնանք տուն։ Լավա։
Այսօր ծաղիկների խնամքով եմ զբաղվում բուսականության մեր տան ու որոշեցի շատ եմ ցույց տվել, բայց մեկ անգամ եւս ցույց տամ։ Այս իմ խոլորձներն է, 5-ը ունեմ։ Ուրեմն ու իրենք միշտ ծաղկած են, ես բազմիցս ասել եմ գաղտնիքը որն է, պետքա լավ խնամեք, տեսեք, օրինակ ես հիմա հանել եմ, ջուր եմ լցրել, այսպես ցողել եմ ջուրը մի փոքր վերևից, շատ կամած, հետո իրենք այնպես եմ արել, որ ամբողջությամբ ջուր լցվեն ու երևի արդեն մի կես ժամ է անցել, այսինքն այնքան որ հասցրել եմ պատուհանագոքերը, կողքերը մաքրեմ, մի կես ժամ է անցել։ Հիմա ես սրանք այսպես կհանեմ մեջից, այստեղից հեշտ է ցույց տամ, հանելու եմ, թափեմ են ջուրը, տակը լավ լվանան կամանեմ, որովհետև տակը նստում է իր այդ բակտերիաներ կամ ինչ որ բան նստում է տակը մի փոքր, ամանը լվանում ենք ու նորից դնում ենք մեջը։ Տեսեք ինչքան առողջ արմատներ է, երբ որ ձեր այս ամանը կամ գնելուց էլ ուշադրություն դարձրեք, երբ որ ինքը արմատները այսպես կանաչա, այսինքն առողջ է, ինքը մատղաշա ու շատ երկար դեռ ծաղիկ է տալու, այդպես կգնեք, դատարկենք, հետո կդնենք տեղը։ Մյուս խնամքը, տեսեք, օրինակ հիմա սա արդեն չորացել է, այս ճյուղը ոչ թե ես պետքա թողեմ, որ ինքը սնունդը չգնա իր մեջ, մկրատով այսպես կտրում ենք այստեղից, պետքա կտրենք այս չորացած ճյուղերը, որ ինքը ավելի սնունդը գնա իր նորմալ կանաչ ծաղկող հատվածներին։ Տեսեք, այս մեկը իմ մոտ ամենահինն է, արդեն ինքը երևի մի 7-8 տարեկան է, դեռևս ծաղկում է, բայց այս ճյուղերը այնքան է երկար են, ինքը շատ է երկար, կարեն շատ է մեծացել ու տեսեք այս տրանքը ինչքան մեծ է ու ինքը կարծես թե չի հասցնում մինչև վերջ սնունդը գնա մինչև վերջ ու ինքը տեսեք ծաղիկը արդեն այսպես է, ինքը տեսեք կոկոնը, էս էլա կոկոն, բայց ինքը ընկել է, տես էս մեկը ընկավ արդեն։ Հիմա սրա համար ես որոշել եմ պետքա վիտամին գնեմ, չնայած որ ինքը շատ առողջ է, սպասեք սրա արմատն էլ ցույց տամ, տեսեք ինքը արմատը, տեսեք հիմա սրա արմատն է, ինքը առողջ է, շատ ինքը չենք համեմատի այն մյուսի հետ, ամեն դեպքում, բայց առողջ է, բայց իրեն վիտամին է պետք ու պետք է նաև այս փայտիկները փոխվի, այդ էլ պետք է արվի արդեն սրա հետ, որպեսզի ինքը դեռ երկար զարդարի իմ պատուհանագոքը։ Հիմա ես դատարկեմ, մաքրեմ, տեղափոխեմ պատուհանին, հետո կանցնենք պատուհանագոքին, հետո կանցնենք մնացած ծառերի մշակմանը, հողերը պետք է թարմացվի եւ այլն։ Այս մեկը շատ եմ սիրում։ Ահա տեսեք, այս ամբողջը ծաղկած է, այս մեկը, այս սպիտակը, որ ասում էի, ինչքան լավն է։ Այս տեղինը սա, այս տեսեք ինչ սիրուն է, այս մանուշակագույնը, ու այսրա մասին է խոսքս, ինքը մի փոքր կարելի ասել ծերացել է արդեն, բայց ինքը միևնույն է գեղեցիկ ծաղկում է ու իրեն պետք է, համես փայտիկները պետք է փոխվի, մշակվի այս ամեն ինչը ու վիտամին առնեմ, այդ ամեն ինչը պետք է անենք իր հետ։ Անցած անգամ ես ուզում էր վիտոն առներ, բայց չգիտեմ ոնց ստացվեց, չվերցրեցինք, այս անգամ էժանացել է 7 եվրոյայի 50%, սրանք էլ ես այս պարտիվկան վերցրեցինք, 3 կտորա այս շալվարը վերևը ու ժակետիկը, տեսնեմ վիտոնգա տենանք էս վերցնենք թե չէ, սիրուն այն անգամ իրան շատ էր դուր եկել, ես էլ մեծերի համար ա գիշերազգեստները։ Ողջույն սիրելիներս, բարի լույս, այսօր հակառակն ենք անում, այն որ ասում ենք գնում ենք շոփինգի, հիմա ասում եմ հետ ենք վերադառնում շոփինգից։ Մենք եկել էինք Shopping City Süd, դա Ավստրիայի ամենամեծ առևտրի կենտրոնն է, որի տարածքը 270 000
քառակուսի մետր է եւ որում գտնվում են մոտավոր 360, այսինքն 359, 360 առավ խանութներ, մեծ եւ փոքր խանութներ։ Պատկերացնու եք այդ ինչա նշանակում, այսինքն մի հատ էս առևտրի կենտրոնը ամբողջությամբ պատտվելու համար 1 օրը չի բավականացնում, երբեք չի բավականացնում, ու մենք միշտ էսպես գալիս ենք, մի քանի խանութներ մտնում ենք, հետո չենք հասցնում, երեխաների հետ էս լինում, երեխաները շատ շուտ են հոգնում, միայնակ էս լինում արդեն չգիտեմ։ Մի խոսքով շատ մեծ է, ամեն բան կա, ամեն խանութը, գրեթե բոլոր խանութները, որոնք կան, եվրոպական բոլոր խանութները գտնվում են հենց այստեղ։ Շատ հարմար է, որ գաս, միանգամից գնումները տանես ու գնաս։ Հիմա մենք բարձրանանք վերև, ես վերևից ցույց կտամ, թե ինչքան մեծ է, ինչ մեծ տարածք է զբաղեցնում, ու իսկ գնումները դե արդեն տանը ցույց կտամ։ Ուրեմն մի հատ տեսեք, ինքը տարածքը ձգվում այն կողմից, այս ամբողջը, ինքը շոփինգի տարածքն է, սիթի տարածքն է այն կողմով, այսպես գնում է, ու հետևի մասով են դեռ մինչև այն վերջը արդեն Իկեանա, որը միհան մեծ, շատ մեծ է, դե Բերյանով էս ասում են, վրասում են 270,000 քառակուսի մետր, հսկայական տարածք է։ Այս էլ էսպես, այստեղ գալու համար պետք է լավ պատրաստված գաս, որովհետև ոգնած ունես գնում, արդեն այնքան շատ ես քայլում։ Ահա մենք արդեն տուն ենք վերադառնում, երբ մեր ճանապարհն անցնում է Վիեննայի 12-րդ թաղամասով, սա այն թաղամասն է, որտեղ մենք ապրել ենք 4 տարի, նախքան այս մեկ մյուս թաղամաս տեղափոխվելը, որը ես շատ եմ սիրում, շատ հարազատ վայրերով ենք հիմա անցնում, հենց այս փողոցում էլ գտնվում էր մեր բնակարանը։ Ուրեմն մոռացա նշեմ, որ SCS-ը գտնվում է Վիեննայի շատ քիչ, բայց չի գտնվում Վիեննայի տարածքին, չի պատկանում։ Վերադարձանք, քանի որ վեշերը շատ էր, ռուսական խանութ էլ ենք մտել, տեսակ մենք տաքսիով տունեկանք, որ համել շատ արագ ստացվեր, արագ հետ գայինք, ու հիմա այսպես խառը դրած է, միայն սառնարանային բաները ռուսական խանութի տեղավորեցինք, ասեմ, որ մեզ մոտ ռուսական խանութում արդեն հնկածավարն էր, որ 2 տուփեր մնացել, ու այնել այն, որ 1.80 էին գնում, 3 եվրոյով հաշվեց մեր վրա տիկին չեչենուհին, ասեց վերջինն է, էլ չի լինելու, եւ պահպաղակ բան դեռ շատ ունենք։ Մի խոսքով հիմա հանեմ, այսպիսի սիրուն բլուզա, ես էլ եմ հիմա նոր տենում, որովհետև որպեսի արագ ստացվեր, ամուսինս տղամարդկանց բաժնում էր իր եւ Ալենի համար էր ընտրում, ես աղջիկների սիրուն, այնքան լավ որակ ավի, շատ լավ որակի, ինքը կապույտ է, շատ սիրուն կապույտ է, այսպես տակնել ռեզինով, սիրուն է շատ, այսպես դեման միրոպե սրանք հանեմ, այս ռուսականի բաններ, կակաոն վերցրեցի, այս ապրանքի մասին է խոսքը, այս գրեչկաներն էր, որ 1.80 էր, հիմա 3 եվրո էր հաշվել, առել ենք ռուսականից աջիկա, այս կեչուպից, միրոպե իմ արև, այս էլ մյուսը գրեչկայի, ու սա սև օճառն էր, որ դրա փոշինել էինք, գնա մի խոսքով, լավ, հիմա հանենք, այս նստի հելը, նստի, թող մի բաց, մի արի։ Չիմնա։ Այս սիրուն մայկան։ Ես այսպես գնել եմ իմ բանով Էլենին ու Անգելինային, որը ով կհավանի։ Ես շատ սիրուն, այսին շատ դուր եկա, ու կարող եմ ես հավանեմ։ Պատկի ասում եք, որ ես հավանեմ։ Հերու, ուզում ես։ Այդ մեկ, այս դնեմ, սրա ներքևի մասը գտնեմ նոր, ուրեմն հիմա Ջոյկային մի հատ տեսեք, նայի, դուր են է, խոսի, ոյ հիսա բանը, իրա բանն էլ կա, բրոսկ, հիլիտի, դուր հել է, ինքը պետք է մետ ուսումնասիրի, շնորհավոր, արևս, դուրդ գալիս է, ինքը վերցրեց ուրեմն, այստեղ, որ ասում էի բաները, գնաթո քուրիկը հագցնի, այս էլի էսպիսի կիսաթև, բոլորը վերցրել եմ M և S չապերը, որ տեսնենք, որը ում հակը կլինի, այսպես տնային ուղակի ջինսերի հետ ամենօրյա նասկիներ,
Այս տեսակը շատ լավն է, այս տակը ռեզինով շատ հարմար է, վերցրել եմ էլի։ Այսին ջուրն է, այս ծամոնն է։ Ուրեմն ես ինչի եմ ճոկճկելով հանում, քանի որ ներսում կան նաև բաներ, որոնք նվերներ ա լինելու հետո, ու ես չեմ ուզում, որ դրանք այսպես տեսնեն, էլի հետո ոնց է լինի կտեսնեք, ու կան բաներ, որոնք եթերային չեն, ու հիմա Ալենի համար այս պարտիկան, լավն է արևս, այսինք, տեսեք, ինքը այսինքն այնքան սիրուն, այնքան հափուկ, շատ լավ որակ է։ Սենց ռեզինով կեսը, այսենց, այս կողքերը այսպես կտրվածքներով, այս էլ ներքևի հատվածը, ներքևա մասը, մի խոսքով գրպաններով, շատ լավ, նա որակ է, այնքան հափուկ ու այս ռեզիններն էլ, այս էլ քեզ գնում ես հագնես, դե գնա, դու էլ գնա, լավ, այստեղ, այս, այս էլի ծամոնա, այս էսպիսի ռեզիններ էի առա, զոյկան ունի, բայց գունավոր է, մեկ-մեկ մեզ էլ ա պետք լինում, այս սև ու մուկ շատանակագույն, այդպես, այստեղ հիմա, ռուսականի էլի արևա ծաղիկը, այս սև օճարի փոշի տեսակներ, որը կարելի է նաև լվացքի մեքենայի համար, դրա համար վերցրեցի, որովհետև ես լաքաների բանի համար սպիտակ նասկիներին դա եմ օգտագործում, ուրեմն այս ամուսինս է ընտրել երկուսիս համար, այս իրա համար է ընտրել, այսպիսի, այս գույների մեջ, այս բանով, այս էլ ներքևի հատված, ներքևա մասը, ու ընտրելա այս գույններ ինձ համար, սպիտակի և մանուշակագույնի, չնայած որ դե ես ունեի մանուշակագույն, բայց ասում եմ սա ուրիշ գույն է, ու սիրում ա, որ ես մանուշակագույն եմ հագնում, և այս էլ ներքևի հատվածը, որ այսպես, այս էլ այսպես, ուրեմն, այս, այսպիսի սեպ տրիկոյի նման ինչ-որ բան է, այսպիսի այս սպորտային, բայց այսպես ներտա, սա աղջիկների համար եմ վերցրել, ամենքին մի հատ, որ ամենքն էլ մի հատ է թիշըտ ընտրեն ու իրար հետ հագնեն, ուրեմն սա, տեսեք, ես էլ ենքան լավն է որակը, սենց են բաներով, տակը այսպես, ու ես իրա վերևա մասնա, սենց մի քիչ փորիկը բաց, այս պարտիկայի մասին էր խոսքը, այս էլ Զոյկայի, նա լավն է Զոյնայի, հա, շնորհավոր, ու այս րանք էլ եմ գնել էլի աղջիկների համար, տեսեք ինչքան սիրուն է, այս շատ ինձ դուր եկավ, որակը այնքան լավն է, այս վզի, այս ռեզինի հատվածը, ես շատ եմ սիրում, որ երբեք չի լոճվում ու լավ այսպես հավաք ա մնում, այս սենց սիրուն, կիտրոնով, այս մեկն էլ, ինչ-որ ծաղիկով էր, հա, այս էլ այսպես ծաղիկով էլի սպիտակ, շատ լավ որակի բամբակ, մաքուր բամբակյա, այս էլ այսպես, այսքան նա ինձ ցույց տալու բաները, ուրա, Անգելինան վրաս, տեսեք ինչ նկատեց, ասմա Հայաստանի դրոշն է, իրա կարմիր կապույտ ծիրանագույնն է, այս աչքից դու ես հագնելու, ինք արդեն իրանով արեց, ինչը կապված է Հայաստանի հետ, իրոք հետաքրքիր գույները ընտրված, մի խոսքով, այս էլ այսպես, չգիտեմ, հիմա փորձեն, տեսնենք, որ ում հագնալինում հետ տալու փոխելու բաներ կա թե չկա, հագնեն, տեսնենք, ոնց ձեր հետ էլ կկիսվենք, ուրեմն տղես արդեն հագավ, մի այդ նրեքին սիրուն է, շնորհավոր արևս, էլ պտտվես մի այդ տեսնենք, լավա չէ պտտվի, սիրուն է չէ, դու դուդ գալիս արևս, շնորհավոր լինի տպես, այդ հակավ, բայց այս չաչանակը չի ուզում հակնի, ասմա ես պազել եմ խաղում, չի ուզում հակնի իր շորերը, համել ասմա ես ունեմ թենա նոր շոր, ինձ պապան էրեք առել էր, ու ինքը նորը չի ուզում հակնի, ես այրանը, բայց դեմ արդը չի ուզում իրա շորերը հակնի փորձի, հեսա աղջիկները դուրս գան, ասենք ինչ կատարվեց այստեղ, կտեսնեք, ահա եվ վերջ, արդեն պատրաստ է, շնորհավոր,
Տեսեք ինչ կատարվեց, ուրեմն որոշեցինք, որ պետք է իրենց նվիրենք, քանի որ մենք հաշվի չենք առել, ինքը չափերով մի փոքր հիմնական ամուսնունս մի քիչ իրեն դուր չեկավ գունային այդպես իրա բանը, ու որոշեցինք, որ քանի որ ինքն էլ հենց տարբերություն չկար աղջկա եւ տղայի, բաժին հասավ Անգելինային եւ ելեմի շնորհավոր։ Զայկա, վայ, շնորհավոր։ Լավ նարևս։ Նա ես էլ որ կապենք մազերդ։ Չմնում։ Ես ուզում հիմա։ Դու դեռ գալիս ա, բայց չգիտես որ կապշանովա։ Հը։ Այդ ի՞նչ ա վրետ նկարած։ Մովսի։ Մովսի։ Հաղում ես։ Դե շնորհավոր Զոյկա։ Ապրես։